Օրենսդրական այս փոփոխություններով մենք առաջարկում ենք Հայաստանում բջջային հեռախոսների միջազգային նույնականացուցիչների կամ, ինչպես ավելի ընդունված է ասել, IMEI կոդերի միասնական համակարգներ դնել, IMEI միասնական գրանցման եւ վերահսկողության, ինչպես նաեւ անհատների կամ ֆիզիկական անձանց կողմից հեռախոսների ներմուծման պարագայում IMEI կոդերի առցանց գրանցման հնարավորությունը ապահովել։ Ինչու ենք մենք այս օրենսդրական առաջարկով հանդես գալիս, որովհետեւ Հայաստանի Հանրապետությունում բջջային հեռախոսների միջազգային նույնականացուցիչների գրանցման եւ վերահսկողության բացակայությունը մի շարք ռիսկեր է ստեղծում՝ չմաքսազերծված եւ կեղծ կոդերով բջջային սարքերի շրջանառություն, հարկային կորուստներ, շուկայի մրցակցության խաթարում եւ որ ոչ պակաս կարեւոր է անձնական տվյալների պաշտպանության թերություններ, ինչպես նաեւ կիբեր եւ ֆիզիկական անվտանգության ռիսկեր է առաջացնում։ Հետեւաբար նման ռիսկերի գնահատումը եւ դրանց չեզոքացումը մեզ բերել է առաջարկելու համապարփակ մի կարգավորում, որը հնարավորություն կտա ապահովել անհատի կողմից իր նոր բջջային հեռախոսի IMEI կոդը առցանց գրանցելու հնարավորություն, ներդնել IMEI միասնական գրանցման եւ վերահսկողության նոր պետական համակարգ, սահմանել շարժական բջջային կապի ցանցի օպերատորների կողմից բջջային կապի ծառայություններ մատուցելիս IMEI-ը գրանցված լինելու ստուգման պարտադիր պահանջ սահմանել։ Մենք երկու հիմնական սյուներ ենք առաջարկում այս օրենսդրական փաթեթի տակ, փորձեմ հնարավորինս հանրամատչելի կերպով ներկայացնել, թե սա ինչ է իրենից ենթադրում։ Եթե ֆիզիկական անձը, քաղաքացին արտերկրից բջջային հեռախոս պետք է ներմուծի Հայաստան եւ օրացուցային տվյալ տարում կամ նախորդ տարում է արտադրված այդ բջջային հեռախոսը, ապա քաղաքացին գրանցման համար պետք է վճարի 3000 դրամ պետական տուրք։ Եթե ավելի հին հեռախոս է, ապա պետք է գրանցի եւ դրա համար որևէ տուրք չի նախատեսվում։ Երկրորդ, երրորդ, չորրորդ եւ հնարավոր հետագա բոլոր հեռախոսների ներմուծման պարագայում ֆիզիկական անձը տվյալ տարվա 365 օրվա ընթացքում 2026 թվականին արտադրված հեռախոսի համար պետք է վճարի 100 000 դրամ տուրք, ինչ 2025 թվականի համար 20 000 դրամ տուրք։ Պետք է ասեմ, որ բջջային հեռախոսների ներմուծմամբ զբաղվող իրավաբանական անձանց կամ անհատ ձեռնարկատերերի համար մինչև 2 տարեկան հեռախոսների պարագայում սահմանված է 3000 դրամ յուրաքանչյուր հեռախոսի IMEI կոդի գրանցման համար տուրք, ինչպես նաև տարեկան 250 000 դրամ տուրք։ Բջջային կապի օպերատորը անմիջապես կմերժի կամ կկասեցնի բջջային կապի ծառայության մատուցումը, եթե IMEI կոդը գրանցված չի լինի։ Երկրորդ փոփոխություններով մենք ստեղծում ենք շտեմարան, շտեմարանը կառավարելու է բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունը, այն սպասարկելու է ադմինիստրատորը, որը ձևավորվելու է բջջային կապի օպերատորների կողմից։ Պետք է նշեմ, որ կառավարությունը սպասարկման համար վճարելու, այսինքն այն տուրքերը, որոնք որ վճարվելու են IMEI կոդի գրանցման համար, սրա հետ որևէ առնչություն չունեն, սրանք պետական տուրքեր են։ Խնդրում եմ ընդունել։ Շնորհակալ եմ, պարոն Հայրապետյան։ Այստեղ ձեր ասածի հետ կապված ես հետևյալ դիտարկումն ունեմ, թե որ դեպքում, ինչքան եւ այլն եւ այլն, դա սա այնուամենայնիվ նախագիծ է, որը սկսում է շրջանառությունը։ Առջևում կլինեն քննարկումներ, կկոնկրետացնեն, կհղկվի եւ այլն, այսինքն ինչ որ դուք ասացիք, այդ եկեք ընդունենք որպես պայմանական, որովհետեւ կարող է իջնի, կարող է բարձրանա, կարող է ընդլայնվի, կարող է նեղանա, բայց քաղաքական արձանագրումը հետեւյալն է. բջջային հեռախոսների շուկան ամենամեծ եւ ամենամեծ ստվերային շուկան է։ Մենք ինչ անում ենք, թռնում ենք վերև, իջնում ենք ցած, ջղայնանում ենք, կատաղում ենք, ներվայնանում ենք, բայց այդ շուկան ուղղակի մեղմ ժպտում է եւ շարունակում է իր գործը։ Եւ աշխարհում այս լուծումները վաղուց կան, եւ մենք քաղաքական արձանագրումը այն է, որ ավարտվում է սև բջջային հեռախոսների շուկայի դարաշրջանը, եւ Հայաստանի Հանրապետությունում ոչ մի հեռախոս, որը չի հավաստիացվում, որ ներմուծվել է օրինական ճանապարհով, Հայաստանի Հանրապետության տարածքում չի աշխատելու, այսինքն դրանով մաքսիմալ կարելի է պոպոկ կոտրել, բայց որպես հեռախոս օգտագործելու հնարավորություն չի լինելու, եւ սա արդարացված է։ Ընդ որում մենք այս քննարկումները մենք սկսել ենք ինչքան տարի ու կես, մի տարի ու կես առաջ, եւ շատ մանրամասն քննարկել ենք, եւ ակնհայտ է, որ մենք այս լուծումներին պետք է գնանք, որովհետեւ իհարկե սա չի նշանակում, որ մենք վերահսկողական մեր գործառույթները, այդ թվում կոշտ գործառույթները, որոնք իրականացնում ենք, չպետք է իրականացնենք, բայց ակնհայտ է, որ այդտեղ սենց ռադիկալ եւ ստանդարտացված եւ քաղաքակիրթ լուծումներ են պետք։ Հիմնական խնդիրը հետեւյալն է. բջջային հեռախոսը միացվեց, մինչեւ ինքը չի հավաստիացում, որ ինքը օրինական ճանապարհով է ներմուծվել Հայաստանի Հանրապետություն, կամ առնվազն եթե այսինքն պետության հետ հարաբերություններում ինքը չի արձանագրել, չի հայտնվում կանաչ գոտում, այդ հեռախոսը Հայաստանի Հանրապետությունում պետք է չաշխատի։ Հիմա անհատների պարագայում եւ այլն, ովքեր սա պարզ է, այս որոշման թիրախը առաջին հերթին բիզնեսն է, շուկան է, եւ անհատների դեպքում կարծում եմ, որ որևէ լարվածություն առաջանալու կարիք չկա, որովհետեւ կլինի կարգավորում, որ անհատական օգտագործման համար մարդիկ կարող են, կսահմանենք այդ ինչքան է այդ թիվը, տարին մի հեռախոս է, թե 2 տարին մի հեռախոս է ամեն անհատի պարագայում, իրանք կարող են ներմուծել, այսինքն դրանք կկարգավորվի, բայց արդեն կարգ, չէ, ես նկատի ունեմ նախագիծ է, խորհրդարանի գործընկերների հետ էլ այսօր առավոտ էլ առցանց ռեժիմում քննարկում ունեցանք, որ նաև ոլորտի գործընկերները կհրավիրվեն, դա մեր քննարկումների հարթակում կդրվի քննարկման, լսումներ կլինեն եւ այլն եւ այլն, այսինքն որևէ, որպեսզի որևէ մեկը մեկուսացած չզգա իրան այս որոշումների կայացումից։ Այսինքն հնարավոր է փաստարկներ հնչեն, կարծիքներ հնչեն, նյուանսներ լինեն, որ մենք լավ չենք պատկերացնում, պետք է ավելի լավ, այդ ամեն ինչը կքննարկենք եւ բոլոր հարցերը կլուծենք։ Բայց բնականաբար ոչ մեկը չի կարա գա ասի, որ կարծում եմ սև շուկան ավելի լավ է, քան այն ինչ որ մենք ուզում ենք ստանանք։ Այս հարցը հաստատ չենք քննարկելու եւ չենք քննարկելու նաեւ մտածածին պատճառներով այս որոշման կայացումը հետաձգելու։ Այս խնդիրը դրել եմ հետեւյալ կերպ. 2027 թվականի հունվարի 1-ից պետք է որոշումը ուժի մեջ մտնի եւ պետք է աշխատի։ Հիմա մինչեւ պետք է շաբաթ կիրակի օրերին էլ քննարկենք, որ ժամանակի բան չունենանք, սահմանափակում չունենանք, բայց որոշումը պետք է կայացվի եւ այս պատմությունը պետք է ավարտվի, որովհետեւ բոլորիս ստեղն է արդեն հասել այդ բանի, բոլորի չգիտեմ, բայց իմ ստեղը հաստատ հասել է այդ բջջային հեռախոսների սև շուկայի դեմ անարդյունք կամ հիմնականում անարդյունք պայքարելու այդ տրամաբանությունը։ Եվ ի վերջո պարոն Հայրապետյան նշեց նաև անհատական տվյալների պաշտպանության, կիբեռ անվտանգության եւ այլ հարցեր կան, որովհետեւ եկեք չմոռանանք, որ մենք առաջիկայում մենք թվայնացման շատ մեծ պրոցեսներ ենք անցնում եւ առաջիկայում այն թվայնացման հայեցակարգը, որ մենք դրել ենք, սմարթֆոնը մարդու համար գործնականում լինելու ամեն ինչ, վարորդական իրավունք, անձնագիր, բանկային քարտ, բացարձակապես ամեն ինչ, եւ մեզ հարկավոր է, որ վստահ լինել, որ մեր երկրում գործում են այնպիսի գործիքներ, այնպիսի սմարթֆոններ, գադջեթներ, որոնք այդ բոլոր ստանդարտների մեջ են գործում, եւ այդ դեպքում պետությունը նաեւ որոշակի պարտավորություններ պիտի ստանձնի կիբեռանվտանգությունը ապահովելի։ Սա էլ շատ կարևոր մաս է, որովհետեւ սա մենակ այն չի, որ մենք ուղղակի շուկայի պարզ ֆիսկալ խնդիր ենք ուզում լուծել։ Մենք այստեղ նաև ստանդարտիզացման եւ նաև պետության պարտավորությունն ենք արձանագրում մարդկանց անհատական տվյալները, նաև կիբեռանվտանգության ծառայություններ մատուցելու համար, որովհետեւ այսօր մարդիկ գնալով ավելի, այսօր արդեն բանկային փոխանցումներ, գնումներ եւ այլն եւ այլն։ Հիմա այդ ֆունկցիաները շատանալու են, ասում եմ, որովհետեւ թվայնացման ամբողջ տրամաբանությունն այն է, որ մարդ այդ լիքը փաստաթղթեր, գործիքներ, պլաստմասի կտորներ եւ այն, որ գրպաններում կամ դրան պանակի մեջ պահում է, X պահից պետք է այդ ամեն ինչը չլինի։ Տանը միտեղ պետք է պահի, իսկ առօրյա օգտագործման համար ամբողջը պետք է տեղավորվի թվային դաշտ։